Գյուղը հիշում է իր հերոսին, գյուղի դպրոցականներն ամեն օր առնչվում են Արցախյան ազատամարտում զոհված քաջորդու մասին հիշողությանը։ Ոսկետափում համոզվում ես, իրենց հերոսին հարգել ու հայրենասիրության մասին նրա դասերով սերունդ դաստիարակել գիտեն։ Իսկ նա Ղոչազի բարձունքում անմահացած Սարգիս Հովհաննիսյանը լուռ, հպարտ, արծվային հայացքով ասես հսկում է իր գյուղի խաղաղությունը։ Սարգիս Հովհաննիսյանը մշտապես ներկա է նաև իր տանը։ Լուսանկարները, մեդալները, մամուլի հրապարակումները պատմում են իմաստալից կյանքի մասին։ Ղարաբաղյան շարժման հենց առաջին օրերից Սարգիսը եղբայրների Բենյամինի ու Սերժիկի հետ երասխում էր, իսկ երբ կազմավորվեց միլիցիայի հատուկ նշանակության ջոկատը, անդամագրվեց ջոկատին ու մարտական գործողություններին մասնակցեց սահմանի ամենաթեժ կետերում։ 1992-ի նոյեմբերի 27-ն էր։ Սարգիս Հովհաննիսյանը հերթափոխից նոր էր վերադարձել։ Որոշել էր դեկտեմբերի 7-ին շուքով նշել առաջնեկի Նաիրիի 1 տարին։ Մարտական ընկերներին նախապես հրավիրել էր, բայց 27-ին եկավ տուն, բա ես պետքա գնամ։ Անսպասելի չենք սպասում, որ այդ օրը պետքա գնա, որովհետև մենք պատրաստվում էինք Նաիրիի տարեդարձին։ Նոր էր իմացել, որ ես արդեն երկրորդ բալիկին եմ սպասում, ինքը արդեն որոշել էր, եթե աղջիկ լինի, անունը կդնենք Նաիրուհի։ Եվ նոյեմբերի 27-ին ինքը գնաց, հույսով վստահ ենք, որ ինքը տղայի ծննդյան օրը պիտի հետ վերադառնա, բայց 1992-ի դեկտեմբերին հակառակորդը ամենօրյա հրթիռահրետանային և օդային հարձակումներ էր գործում ոչ միայն Արցախի պաշտպանական դիրքերի, այլև բնակավայրերի վրա, գործողություններ ծավալելով հատկապես Մարտակերտի, Ասկերանի, Մարտունու, Լաչինի ուղղություններով։ Ծանր մարտեր էին, զոհերը շատ։ Լաչինի մարդասիրական միջանցքի համար մղվող մարտերից մեկում զոհվեց նաև Սարգիս Հովհաննիսյանը։ Դեկտեմբերի 3-ն էր։ Պետք էր գրավել ռազմական կարևոր նշանակության բարձունքը։ Թվաքանակով մի քանի անգամ գերազանցող թշնամին զենքի բոլոր տեսակներից կրակի տարափ էր տեղում։ Ժամեր տևած մարտն ավարտվեց իրիկնամուտին։ Ծուղակում հայտնված մեր 45 մարտիկներից 21-ը զոհվեցին։ Սարգիս Հովհաննիսյանը նրանցից մեկն էր։ Ամիսներ անց, երբ Ղոչազի բարձունքը նվաճված էր, հայտնաբերվեցին մեր տղաների անթաղ մարմինները։ Սարգիս Հովհաննիսյանի մարմինը հանգրվանեց հայրենի գյուղում։ 4 ամիս արցունքով, բայց հույսով ու հավատքով սպասել եմ Սարգիսի վերադարձին, հավատում էի, որ ինքը պիտի հետ գա։ Մինչև այս օր ես հույսով ու հավատքով իմ մեջ ես գիտեմ, որ ինքը մեր հետ է։ Գյուղում փողոց կա անվանակոչված, դպրոց անվանակոչված է եղել։ Իմ բալիկները սովորել են այդ դպրոցում, ես դասավանդել եմ այդ դպրոցում։ Դպրոցում նոր Սարգիսներ են կրթել, դաստիարակվել, գյուղում ծնվել են նոր Սարգիսներ, ի հիշատակ Սարգիս Հովհաննիսյանի։ Սարգիս Հովհաննիսյանի որդին Նաիրին բժշկի մասնագիտություն ընտրեց։ Վստահ է, հայրը գոհ կլիներ իր ընտրությունից, իսկ մայրը երազում է, որ որդին ամուսնանա եւ իրենց տանը Սարգիս ծնվի։ Հիշում եմ երրորդ դասարան էի, մեր դպրոցը անուն փոխեցին Սարգիս Հովհաննիսյանի անունով, դա անբացատրելի զգացողություն եմ, ճիշտ է, դեռ 8 տարեկան էի, բայց ամբողջովին զգում էի, հասկանում էի, այդ օրվանից սկսած աշխատում էի ամեն ինչ անել, որ գոնե ինչ-որ չափով կարողանայի արդարացնել ոչ միայն ծնող մորս ինչ-որ սպասելիքներ, ամբողջ գյուղի, որովհետև ամբողջ գյուղի համար հայրս հերոս է եղել եւ իմ ուսերին էլ այդ պարտասխանությունը արդեն ոնց որ ընկել էր նորից եւ ես պետք է աշխատեի ամեն ինչ անել, որ արժանանայի այդ հպարտությանը։ Հետո Նաիրին մեզ ուղեկցում է Սարգիս Հովհաննիսյան փողոց։ Այստեղ է Սարգսի հայրական տունը, այստեղից է սկսվել հայրենիքը Սարգսի համար։ Փողոցից, դպրոցից, գյուղից, Հայաստան աշխարհի այս գողտրիկ անկյունից է սկսվել հայրենիքը Սարգիս Հովհաննիսյանի համար։ Ու նա այդ գերագույն արժեքը ոչ միայն սիրելու, այլև կյանքով պաշտպանելու հաստատակամություն ունեցավ։